Յուրի Հովհաննիսյան ծնվել է 1933 թվականի ապրիլի 14-ին։ 1956 թվականին ավարտել է Մոսկվայի ճարտարագիտաֆիզիկայի ինստիտուտը։ 1976-1979 թվականներին եղել է Դուբնիայի միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի միջուկային ռեակցիաների լաբորատորիայի փոխտնօրեն։ 1979-ից 1997 թվականներին տնօրեն։ 1997 թվականին գիտական ղեկավար, միաժամանակ 1971 թվականից նույն լաբորատորիայի ծանր միջուկների հետազոտման բաժնի պետ։ 1969-ից 1979 թվականներին Փարիզի համալսարանի պրոֆեսոր, Երևանի պետական համալսարանի, Մեսինայի Իտալիա համալսարանի պատվավոր դոկտոր։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրամանագրով Յուրի Հովհաննիսյանին շնորհվել է Հայաստանի քաղաքացիություն։ 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունում մարվել է ֆիզիկոսին նվիրված հատուկ ծրար, որի վրա պատկերված է 2006 թվականին Յուրի Հովհաննիսյանի կողմից հայտնաբերված Մենդելեևի պարբերական աղյուսակը համալրող նոր 117-րդ քիմիական տարրը։